Միջազգային հարաբերություններ ֆակուլտետի քաղաքագիտության բաժնի ուսանողն արդեն 7-ամսվա ծառայող է։ Այդ ընթացքում նա ոչ միայն հասցրել է օրինակելի զինվորի համբավ ձեռքբերել, այլև բացայտել պատվաբեր ծառայության ցեփական գաղտնիկը։ Ինչ թվում է բոլոր հայ տղամարդիկ պետք է որոշ չափով այս տիպի ծառայությունները, բանակային ծառայության բարդությունները տան ոչ մեն տղամարդ դառնալու այլ աշխարհ հայացքային փոփոխություններ սկալու համար այդ փոփոխությունները նրանց հաստատ կօգնեն կյանքում ճիշտ ուղին ընտրելու կամ <վեյ> տարբեր հարցերում ճիշտ որոշում կայացնելու համար օրվակարքացուցակով զուգահեռ նաև սեփական նախಾಸիրություններով իսկ դա նշանակում է ոչ թե անել այն ինչ կես դուր է գալիս այլ կատարել բոլորը չհրաժարվելով իրենի զբաղմունքից Շարքային հարությունյանը առանձնակի հետաքրքրությամբ եպատում օրվակարքացուցակով նախատեսված բարոմնամարզության ու զենքի մաքրման <մի> մասին մարտի դաշտում զենքն է կողունկերը իսկ քիզիկապես ուժեղ լինելը անհրաժեշտ պայման է ասում է Արենը։ ա Առաջին հերթին մեզ տեղը գրավում այս դարկածացակի մեջ ֆիզապատրաստությունը, երբ զինվորը կատարում է առաջադրան վերկաց եւ սկսում ա, այդ ֆիզապատրաստության տարբեր վարժությունները։ կան տարբեր-տարբերակներ ֆիզապատրաստության այդ վարժությունների, որոնք ամենօրեն փորձում ենք կատարել։ Իհարկե ը զինվորի անбаժան ընկերը իր զենքն է, որը միշտ պետք է մաքուր լինի, ցանկացած պարագայում, եւ հենց այդ զենքի մաքրությունը լնորոշում է զինվորի օրինակելիությունը։ Ծառայության մասին նախքին քիչ թե շատ պատկերացումներն այսօր այնքան էլ էական չեն։ Մի բանը լսել, այլ բան գրել հայոց բանակի համազգեստն ու պատասխանատվությունը հայրենիքի անվտանգության համար։ Մեսետ զրույցում անգեցանում է արերը։ Շուտով դիրքերը բարձրանալու համոзоված է, իսկական ծառայությունը հենց սահմանում է։ Միչեվ այդ տեղ ունեցող բոլոր գործող ընտանները ծառայողական զուտ պատրաստում ենք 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 են քեզ, որ դու բարձրաստիճքեր ու ճշնամտ ցույց տաս, հակառակորդին ցույց տաս, որ դու հայրենիքի անտեր չես թողնի Ոճ խաղացում, ոչ պատերազմի իրավիճակում այս զինվորը պետք է մշտապես պատրաստ լինի մարտական գործողությունների։ Պատրաստ ոչ միայն պաշտպանվելու, այլ անհրաժեշտության դեպքում մարտարելու նաև հակառակորդի թիկունքում։ Այս ամատեքստում Արեն Հարությունյանը կարևորում է յուրաքանչյուր զինվորականի անհատական մարտական պատրաստականությունը։ Ցանկացած զինվոր պետք է իր վրա վերցնի երկիրը պաշտպանելու պատրաստակամությունը։ Մեր ռազմական գիտելիքները պրակտիկայով օգտագործելով մենք երբեքել անակնկալի չենք գա ցանկացած հարձակման դեպքում։ Մեր զրուցակիցը բանակի մարտունակության հարցում ընդգծում է նաև բարոյահոգեባնական կայուն մտնելորտի անհրաժեշտությունը։ Զինվորականը պետք է ուժեղ լինի ինչպես ֆիզիկապես, այնպես էլ գաղափարապես, իսկ պաշտպանության բանակում ազգային գաղափարախոսությունը դառված է ամուր հիմքերի վրա։ Թիմնականում աշխատանքը էթոնով է տարվում այդ գծով, որ այս զինվորի մեջ գնալով արմատանա ազգայինի իր հայրենիքի գաղապարները եթե չունենա գաղապարը նա չի կարող այդ սահմանը պահել նա չի կարող ողը մի օր վստահ դուրս գալ պատերազմի Անտանիքի մասին խոսելիս Անթակույցը զինվորի ժպիտը հարազատների <Uth -N> ինչու՞ չէ նաև սիրած աղճկակարոտը միշտել զգացնել է տալիս, իսկ դրա հghtարման միակ գախնիկը շարունակում է մնալ ազնվինաբար ծառայությունը։ Արդյունքում հպարտ էс, որ գրողն է հայերենաց պաշտպանի կոչումը։ Հպարտ են նաև տանը, գիտակցելով, որ այսօրվա խաղաղության համար իր ավանդունի նաև իրեն զինվորworth-ին։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, օր։